Պարոն վարչապետ, այսօր Հայաստանի սահմաններին նոր էսկալացիայի վտանգ կա, թե չկա, Ադրբեջանը պահում է ռազմական ուժեր, խտացած, թե ոչ։ Եթե այսօրվա մասին ենք ասում, ես կարող եմ ասել, օրինակ ամեն օր ինձ զեկուցում են հրադադարի խախտման դեպքերը եւ նախորդ ամբողջ օրվա ընթացքում Հայաստան-Ադրբեջան սահմանին այս անցած օրվա ընթացքում հնչել է կրակվել է մի փամփուշտ, մի հատիկ։ Այսինքն սա ստեղության էսկալացիայի շատ ցածր գրեթե զրոյական մակարդակ է։ Այս պահին մենք սահմանում որևէ զորքերի կուտակում չունենք, ոչ մեր կողմից, ոչ Ադրբեջանի կողմից, եւ այս պահին լարվածություն որևէ սահմանին չկա։ Բայց մյուս կողմին ժամանակակից աշխարհում զորքերի տեղաշարժը կարող է տեղի ունենալ մի քանի ժամվա ընթացքում, օրերի ընթացքում։ Հասկանալի է։ Այսինքն հիմա եթե դուք ձեր հարցի պատասխանը կարող եք գտնել այս իմ խոսակցության արդյունքներից կամ հետևանքներից։ Մենք կարող ենք այստեղից դուրս գալ այս եթերից հետո եւ պարզվի, որ ինչ-որ բան տեղի է ունեցել կամ կարող է տեղի ունենալ։ Բայց ինչ եմ ես ասում, եթե մենք այս հարցերը կարողանում ենք հասցեագրել, պատերազմը դառնում է անիմաստ։ Եթե մենք այս հարցերը չենք կարողանում հասցեագրել, հավանականությունը իհարկե կմեծանա։ Դե, պարոն վարչապետ, դա նաև կախված է մեր ունակություններից։ Որ ունակություններից։ Մեր անվտանգային կարողությունները ավելացնելու։ Հիմա Ռուսաստանը մեր զենքը չի տալիս, փողը փոխանցել ենք, ինքն էլ զենքի կարիք ունի, մեր հետ գրեթե դիվանագիտական պատերազմի մեջ էր գտնվում, հայտնի չի, Ֆրանսիան հայտարարում է ռազմական կարողությունները ավելացնելու, Հայաստանի հետ ինչ-որ համաձայնագրի մասին խոսվեց, զենքի մասին, բայց հայտնի չի, դա երբ կլինի, առարկայական կլինի, այ մենք ստեղ ինչ փուլում ենք գտնվում։ Չէ, գիտեք, ես չէի ուզի, որ այս խոսակցությունը մենք կապենք զենքի հետ, որովհետև բանակը զարգացնելը, զինված ուժերի կարողությունները զարգացնելը ցանկացած պետության ինքնիշխան իրավունք է։ Բայց Ադրբեջանն է կապում, մենք տեսնում ենք։ Չէ, նաև իսկ ինչու է կապում Ադրբեջան, եթե մենք մեր ասացի մեջ ոչ մի անտրամաբանական եւ ոչ լեգիտիմ բան չկա։ Ինչու՞ մտածում եք, թե ուժով կար ավելին ստանա։ Հիմա ինչի գա նստի։ Տեսեք, դա հիմնական խնդրեմն է։ Հիմա հենց էտա, բայց մյուս կողմից Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը անկեղծ ուզում է խաղաղություն։ Մենք էլ ենք հայտարարում, որ անկեղծ ուզում ենք խաղաղություն։ Ինքը 30 տարի էլ է հայտարարում, բայց արդյունքները տեսնում ենք։ Եվ մեր խնդիրն է, Գրանադայի, ինչի եմ ասում, որովհետև ժամանակակից աշխարհում անվտանգությունը ինքը մի կոմպոնենտից բաղկացած չի։ Այո, բանակի զինված ուժերի բարեփոխումների զարգացման Եվ այլնի մասին շատ խոսել ենք, շատ բան ասել ենք, շատ բան չենք ասել, չենք ասում եւ չենք էլ ասելու, որովհետեւ դա մի ոլորտ է, որտեղ մի գծից են կոմ հրապարակայնությունը ուղղակի կներեք անմտություն է։ Բայց ժամանակակից աշխարհում եւ մենք տեսնում ենք ամենատարբեր կետերում, նույնիսկ այն տեղերում, որ թվում է, թե զենքի, բանակի մարտունակության ժամանակակից լինելու խնդիր չկա, մենք էլ մի օր զարթում ենք, տեսնում ենք, որ շատ մեծ խնդրի առաջ են կանգնել այդ երկրները։ Դրա համար մենք անվտանգություն ասելով ճիշտ չենք անում, որ հասկանում ենք միայն զենք։ Զենքը շատ կարևոր կոմպոնենտ է, բայց անվտանգության ամենակարևոր բաղադրիչը այն, եւ այդ զենք կարողանում է ստեղծել վիճակ, որ զենք օգտագործելու անհրաժեշտություն չլինի։ Որտեւ երբ որ զենքը օգտագործվեց, իսկ ովքեր են լինելու քո հակառակորդների դաշնակիցները, կարողա դու քո հնարավորություններից 100 անգամ ավելի մեծ զենք, զինամթեր, բանակ եւ այլն ունենաս, բայց աշխարհի այնպիսի երկրներ սկսեն հարցակվել քո վրա, որ ոչ իման չօգնի։ Այսինքն նկատի ունեմ, մենք շղթայի մեջ պետք է նայենք, այդ թվում միջազգային հանրությունը։ Հիմա նույն Գրանադայի հայտարարությունը
դուք հարց տվեցիք, դա չեզոքացնում է մեր ռազմական սպառնալիքը։ Ոչ, չի չեզոքացնում, բայց այդ չեզոքացման նժարին մի կշռակար է, ոչ ամենա ծանը կշռակարը, բայց ոչ էլ ամենաթեթև կշռակարը, որովհետև այն միջազգային ընկալումը, որ կա, տեսեք, օրինակ, միջազգային ընկալումը շատ կարևոր է, որ ինչի են օրինակ այդ բառապաշարները օգտագործում հաճախ միջանցքի հետ կապված, ուզում են միջազգային ընկալում ստեղծել, եւ նաեւ շատ գործընկերներ չեն խորանում նրբությունների մեջ, նա շատ հաճախ մեզ ասում են, բայց ինչ պրոբլեմ կա, որ այդ ինչի հետ հարցը չի լուծվում, երբ որ ասում ենք, որ այս սենց խնդիր կա, սենց խնդիր կա, հա, ասում են, հասկացանք, չէ, բարերի, տերմինների, ինչ եմ ասում, որ շատերը կարող են ասեն, հա, միջազգային ընկալումը ինչ կապ ունի, ես համաձայն եմ, որ միջազգային ընկալումը բան չի, բալասան չի, բայց միջազգային ընկալումը կշռակար է անվտանգության նժարին։ Քանի որ անվտանգային աշխարհներից ենք խոսում, ռուս խաղապահները Արցախում էին նաև մեր փոխադարձ համաձայնությամբ, հիմա նրանք էլի ամենօրյա ռեժիմով, այսպես հայտարարում են